Ceramica, ce are în ții iod, catareluțiun, ameninciun. La donna immobile, qual più malvento, muta d'accento e di pensiero, ai tince cante sum, mennac mennacutum, hurt hurtat snumec, mesante sumec. Ciocola dove? Un seruț cafe. Asta ta mave, tavec porțem. Eli porțem. Ciocolată tăvați căbli, seruț cain miciucov. Opera, Grand Candy. Այս չիպսերն այնքան համեղ են։ Ուղակի չիպսը էլի։ Ուղակի չիպս։ Lay's չիպսերի պատրաստման համար օգտագործվում է 100% բնական հատոմտիր կարտոֆիլ, աճեցված է խիստ հսկողությամբ, երաշխավորելով որակ հիանալի համ։ Ինչ համեղ է։ Ամեն օրը համեղ է Lay's-ի հետ։ Եվ կես գիշերին Մոխրոտիկի կարգը վերածվեց Պանրի։ Ձեր նախաճաշը։ Պանրի։ Դդմի, եւ երբ նրա ետևից վազեց պրեզիդենտը։ Ինչ պրեզիդենտ։ Կախարդական պրեզիդենտ հալած պանիրը պատրաստված է ամենահամեղ սերուցքային պանրից եւ կաթնաշորից, որ ձեր օրը սկսվի հրաշալի։ Պրեզիդենտ հալած պանիր, ախորժակով նա իր կյանքին։ Նվեր ակցիա Mobile Centrum սեպտեմբերի 19-ից հոկտեմբերի 19-ը ներառյալ։ Գնիր ցանկացած Samsung smartphone եւ ընտրիր երկու նվերներից որևէ մեկը։ Լիցքավորիչ կամ Mobile Center անլար ականջակալ։ Mobile Center Samsung-ի պաշտոնական ներկրողը Հայաստանում։ Ուալա, ես իրականոցանելիք եմ ստեղծել։ Հիանալի է, բայց բրևն արդեն ունի նոր տարբերակ։ Նոր Բրև Deluxe, այժմ օծանելիք պարունակող մարգարիտներով, որոնք ակտիվանում են յուրաքանչյուր ողողման ժամանակ ավելի ինտենսիվ եւ կայուն բույրի համար։ Նոր Բրև Deluxe, օծանելիք պարունակող մարգարիտներով։ Քո երազանքը, քո հնարավորությունները, քո ժամանակը, որը կարող ես նվիրել ընտանիքիդ։ Կառուցիր քո տունը Domus-ի հետ։ Մենք լացում ենք, որովհետև կարող ենք փորիկում գազիկներ ունենալ, եւ մեզ պետք է Espomizan L։ Espomizan L Simeticonov երեխայի կյանքի առաջին շաբաթներից քայքայում է գազի պղպջակները, որոնք այնուհետև դուրս են բերվում աղիների շարժողական ակտիվության հաշվին։ Espomizan L հանգիստ է երեխան, երջանիկ է մայրիկը։ Այս չիպսերն այնքան համեղ են։ Ուղակի չիպսը էլի։ Ուղակի չիպս։ Lay's չիպսերի պատրաստման համար օգտագործվում է 100% բնական հատոմտիր կարտոֆիլ, աճեցված է խիստ հսկողությամբ, երաշխավորելով որակ հիանալի համ։ Ինչ համեղ է։ Ամեն օրը համեղ է Lay's-ի հետ։ Սուր ցավը կարող է հայտնվել անսպասելի, կանանց դաշտանային ցավեր, պարանոցի և մեջքի ցավ։ Ընդունեք Dexalgi, որի ակտիվ բաղադրիչն օգնում է սուր ցավի ժամանակ։ Dexalgi, արագ ցավազրկում, անհրաժեշտության դեպքում։ 188,000 դրամ Skewrel DP24 Q3 կացայի համար Նորտուն խանութների ցանցից ջերուցման համակարգ գնելու դեպքում։ Արի Նորտուն, ձեռք բեր անվտանգ ու գերխնայող ջերուցման համակարգ գազի կացայի համար վճարելով ջերմացնող գին։ Ընդամենը 188,000 դրամ Նորտուն, ջերուցեք խնայելով։ Նոր Honor 90-ը, որ սում է բոլոր դետալները 200 մեգապիքսել ուլտրա հստակ տեսախցիկով։ Խնայիր աչքերդ անվտանգ մթեցմամբ էկրանի շնորհիվ։ Honor 90, կիսվիր տպավորիչ պահերով։ Բաքսի հավատարիմ ընկեր Բաքստերը փնտրում է ամենահին աշխատող բաքսի կացան Հայաստանում։ Մինչև հոկտեմբերի 15-ը մուտք գործեք Ideal System GTM կայք, լրացրեք անհրաժեշտ դաշտերը, ներբեռնեք ձեր բաքսի կացայի և նրա սերիական համարի լուսանկարները և սեղմեք մասնակցել։ Ամենահին աշխատող բաքսի կացա ունեցողին Բաքստերը նվիրում է բաքսի նոր մոդելը, իսկ մրցույթի մյուս մասնակիցներին սպասվում են հաճելի անակնկալներ։ Ideal համակարգ դեպի կատարելություն։